Հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան առաջնագիծն է, լարվածություն չկա, տղաները հերթափոխի են պատրաստվում։ Իրադրությունը զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո է։ Զորամասում այս օրերին միակ ակտիվությունը նորակոչիկներն են բերել։ Զինվորական թմբուկն ազդարարում է։ Նորակոչիկների շարային պատրաստության ժամն է։ Բանակի շարքերը համալրած 2022-ի նորեկներն են, երկու անգամ ավելի շատ են պարապում, որ հասցնեն երթման հանդիսավոր արարողությանը, հարցերին կարճ կոնկրետ են պատասխանում։ Ադապտացում ենք, նոր ծանոթություններ, կոպում ես ավելի։ Այսօր իրանց երկրորդ օրն է, նորակոչիկ մարդիկի ծրագիրն են իրենք անցնում, մի շաբաթում իրենք կարող են լիարժեք հարթեն, լիարժեք կարող են տիրապետեն շարային վարժաձևերին, շարային քայլին, տեղում քայլին, տեղում դարձումներին։ Քիչ հեռու ավելի փորձառուներն են, սովորում են զենքով քայլել։ Սխալներ անում են, բայց մի քանի օրից կհմտանան, որ ծնողների առջև անթերի քայլեն։ Զորամասի հրամանատարի բարոյի հոգեբանական ապահովման գծով տեղակալը վստահեցնում է, անում են հնարավորը, որ նորակոչիկները նոր միջավայրին հեշտ հարմարվեն։ Ուսումնական փուլը 5 ամիս է, որն ավարտելուց հետո կտեղափոխվեն մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումներ։ 7000 մարդիկի դասընթացի մեջ ներառում է այն տարական էլեմենտար գիտելիքները զինվորականության վերաբերյալ, որը որ ցանկացած նորակոչիկ պետք է տիրապետի միջև զինվորական երթման անցնելը, իսկ արդեն ուսումնական փուլի 60-ից հետո բուն ըստ իր հաստիքի, ըստ իր պաշտոնի նախատեսված պարտականությունները ուսումնասիրի։ Որ զինվորները ճաշարանի վերակարգերում չընդգրկվեն ու զբաղվեն բացառապես մարտական պատրաստվածությամբ, 2019-ին զինված ուժերում ներդրվեց նոր համակարգ, որով բանակում սնունդը պատրաստում և տրամադրում են մասնավոր ընկերությունները։ Զորամիավորման պարենային ծառայության պետն արդյունքից գոհ է, ասում է գործընթացը խիստ վերահսկվում է, նաև հարցումներ են անում ընկերությանը փոխանցում ժամկետայինների դժգոհությունները։ Դուք ինքներդ տեսաք, որ լինում է մի քանի ճաշատեսակներ, այդ թվում առաջի ճաշատեսակից երկրորդ աղցաններ, տարբեր տեսականի մսեր, սոկերի, այսինքն զինվորը իրավունք ունի ու ինքը կարողանում է, հնարավորությունը տված է, որ զինվորը ընտրի, որը ուտի, որը չէ։ Ճաշացանկը կազմելիս նաև հաշվի են առնում, որ ամեն ինչ սննդարար և բազմազան լինի։ Ֆիզիկական ակտիվությունը զուգահեռ, զինվորը նաև պետք է առողջ ծնվի։ Հովանես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։